Միջ սենյակա ինդրների մեծ տեսականի իդեալ համակարգի խանութ ծրախներում, սկսած 29,900 դրամից։ Հարց համար 32 Հայաստանի Հանրապետության կառավարության 2012 թվականի դեկտեմբերի 27-ի համար 1667-ն որոշման մեջ լրացումներ և փոխություններ կատարելու մասին հարցը։ Զեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյան, համեցեք տիկին Անդրեասյան։ Շնորհակալություն, մեծ արգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացված նախագծով փոփոխություններ են առաջարկվում ուսուցիչների վերապատրաստման կարգում։ Կրթության ոլորտում կառավարության ռազմավարության ամենակարևոր ուղղություններից է որակյալ կրթության հասանելիության ապահովումը։ Որակյալ կրթության ապահովման նպատակով առանցքային է ուսուցչի մասնագիտական զարգացման արդյունավետ համակարգ ունենալը, որը խթանում է ուսուցիչների մասնագիտական որակների շարունակական բարելավումը, դրանով իսկ նպաստելով ավելի որակյալ դասավանդման։ Այս ուղղությամբ կարևորագույն բարեփոխում էր ուսուցիչների պարտադիր վերապատրաստման համակարգի բարեփոխումը, որով բոլոր ուսուցիչներին մեկ միասնական ծրագրով վերապատրաստման համակարգը փոխարինվել է ըստ գնահատված կարիքի վերապատրաստման համակարգով։ Նոր մոտեցմամբ յուրաքանչյուր ուսուցիչ նախ և առաջ ինքն է գնահատում իր մասնագիտական զարգացման կարիքները, այնուհետև նաև այդ գնահատումն իրականացնում է դպրոցը։ Գնահատված կարիքի հիման վրա էլ ուղղորդվում է, թե որ ուղղությամբ և որ մակարդակի վերապատրաստման կարիք ունի տվյալ ուսուցիչը, ինչը հնարավոր է դարձնում ուսուցչի վերապատրաստումը դարձնել ավելի թիրախային և արդյունավետ։ Այս տարի համակարգը կիրառվել է առաջին անգամ։ Գնահատվել են ավելի քան 6000 ուսուցիչներ, որոնք առաջիկայում պետք է վերապատրաստվեն։ Միաժամանակ գործընթացի մեկնարկը ցույց տվեց նաև վերապատրաստման կարգում հավելյալ հստակեցումների և ճշգրտումների կարիքը, ինչն էլ իրականացվում է ներկայացվող նախագծով։ Այս փոփոխությունների արդյունքում շատ ավելի հստակ է դառնում ուսուցչի վերապատրաստման պարբերականության որոշման հարցը։ Ընդ որում, շրջափուլը ավելի կարճ է, ավելի ցածր մակարդակի պարագայում, այսինքն երբ որ պարզ է դարձել կարիքի գնահատման արդյունքում, որ ուսուցիչը ավելի տարրական մակարդակի հմտություններ և կարողություններ ունի, այս պարագայում շրջափուլը 1 տարի է և ավելի երկար է, եթե մենք ունենք ավելի բարձր մակարդակ, այսինքն արդեն փորձառու և հմտությունների բարձր որակ ունեցող ուսուցիչներ, որոնց դեպքում շրջափուլը կարող է հասնել մինչև 5 տարվա։ Հստակեցվել են նաև կարիքի գնահատման պարագայում առարկայական գիտելիքի իմացության բարելավման կարիք ունեցող ուսուցիչների կողմից առարկայական վերապատրաստման և այնուհետև կամավոր ատեստավորման եղանակով առարկայական գիտելիքի ստուգմանը մասնակցելու դրույթները, որոնց համար ըստ էության հերթական ատեստավորումը նույնանում է կամավոր ատեստավորման գործընթացի հետ։ Սա նշանակում է, որ եթե ուսուցչի կարիքը գնահատվել է առարկայական գիտելիքի իմացության ուղղությամբ, ապա պարտադիր է, որպեսզի նա առարկայական գիտելիքի վերապատրաստում անցնի և այնուհետև մասնակցի կամավոր ատեստավորման գործընթացին։ Նախագծով հստակեցվում է նաև սկսնակ ուսուցիչների, այսինքն միջև 5 տարվա փորձառություն ունեցող ուսուցիչների կարիքների գնահատման և վերապատրաստման դրույթը, որով այս խմբի ուսուցիչներին ավելի թիրախային աջակցություն է ցուցաբերվում։ Հստակեցվել են նաև ուսուցիչների վերապատրաստման արդյունավետության և մոնիտորինգի ընթացակարգերը, այդ թվում դպրոցի տնորենների կողմից, ու կարևոր է, որ այս գործընթացը կապվում է նաև տնորենների ատեստավորման համակարգի հետ, որը նույնպես ներդրման փուլում է։ Հստակեցվել են նաև մի շարք այլ դրույթներ, որոնք ավելի միանշանակ են դարձնում կարգի կիրառությունը։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, տիկին Անդրեասյան։ Ես ուզում եմ հասկանանք ավելի մանրամասն վերապատրաստման այս գործընթացի առնչությունները կամավոր ատեստավորման գործընթացի հետ, և ուզում եմ հարցնել, թե արդյոք այս կարգի փոփոխություններով մենք որոշակի լուծումներ կտանք նաև այն հարցին, որը այս ընթացքում մեր առաջ բարձրացրել են, այդ թվում մարզային այցերի ընթացքում մեր հարգելի ուսուցիչները, մասնավորապես, որ հարցաշարերի և այլնի հետ կապված կամավոր ատեստավորման այդ քննությունները հանձնելու հետ կապված որոշակի բարդություններ, դժվարություններ են ունենում, այդ թվում տեխնիկական։ Հիմա ես այս փոփոխությունը ճիշտ եմ հասկանում, որ այլոց շարքում մենք նպատակ ունենք նաև ուսուցիչներին նախապատրաստել կամավոր ատեստավորման գործընթացին և նաև այն, որ դուք նշեցիք, որ ըստ կարիքի գնահատման է լինելու, մենք ըստ էության ասում ենք, որ եթե ուսուցիչը նույնիսկ 100% արդյունքով հանձնելա վերապատրաստման ներողություն,
կամավոր ատեստավորումը, այսինքն իր բարձր որակավորումը հաստատել է, սա չի նշանակում, որ ինքը պետքա չվերապատրաստվի։ Ինքը պետքա վերապատրաստվի 5 տարվա ընթացքում, օրինակ, որպեսզի նոր տեխնոլոգիաներ, նոր գիտելիքներ, նոր մեթոդներ, այսինքն մանկավարժության զարգացումների հետ իրեն դարձնեն հնարավորինս համահունչ։ Իսկ մյուսներին սա նույնպես վերաբերվելու է, բայց նրանք, ովքեր ավելի շատ աջակցության կարիք ունեն, մենք նրանց կարճ ժամանակահատվածում ավելի ինտենսիվ ենք վերապատրաստելու, որպեսզի փորձենք նրանց համար, այսպես ասած, հորիզոն բացել իրենց հետագա մանկավարժական կարիերան ապահովելու համար։ Այո, պարոն վարչապետ, ճիշտ եք, ամբողջությամբ մենք սրանով ինչ ենք ասում։ Ուսուցիչները գնահատվում են տարբեր ուղղություններով, 2 տարի առաջ հաստատվել է ուսուցչի մասնագիտական ստանդարտների փաստաթուղթը, որով նկարագրված են մեր պահանջները ուսուցիչներից, և այս ամբողջ գործընթացը տեղի ունենում այդ բովանդակության համաձայն։ Եվ յուրաքանչյուր ուղղությամբ ուսուցիչները կարող են ունենալ հմտությունների տարբեր մակարդակ։ Ամենացածր մակարդակը դա տարրական մակարդակն է, որի պարագայում առարկայական գիտելիքի իմացության խնդիր է գնահատվում։ Եվ բոլոր այն դեպքերում, երբ որ ուսուցիչը ունի առարկայական գիտելիքի իմացության խնդիր, նրա համար պետությունը կազմակերպում է առարկայական գիտելիքի զարգացման ուղղությամբ վերապատրաստում։ Սա նշանակում է, որ այո, մենք աջակցում ենք այդ բոլոր ուսուցիչներին, որոնք արդեն կարող են այս ամսից սկսած, սեպտեմբերից սկսած մասնակցել վերապատրաստմանը, և այնուհետև դրանից հետո մասնակցել այս տարվա կազմակերպող կամավոր ատեստավորման գործընթացին։ Ընդ որում, մենք առիթ ենք ունեցել այդ մասին խոսելու, որ կամավոր ատեստավորման գործընթացը այս տարվանից կազմակերպելու է էլեկտրոնային եղանակով, և սա նշանակում է նաև, որ դրա հետ կապված տեխնիկական բարդությունները, ժամանակի հետ կապված խնդիրները շատ ավելի դյուրին են լինելու, և ուսուցիչները ունենալու են ավելի հեշտ նաև տեխնիկական իմաստով կամավոր ատեստավորմանը մասնակցելու հնարավորություն, և այս տարի վերապատրաստված մեր ուսուցիչներն էլ կկարողանան դրա մաս դառնալ։ Ասեմ, որ 6000-ից ավել ուսուցիչներ, ինչպես ասացի, գնահատվել են, նրանցից 543-ը այս պահի դրությամբ գնահատվել են որպես տարրական մակարդակում վերապատրաստման կարիք ունեցող, և սա նշանակում է, որ կմասնակցեն նաև կամավոր ատեստավորման գործընթացին։ Մյուսները կախված արդեն իրենց գնահատված մակարդակից, որտեղ ամենաբարձրը 3-րդ և 4-րդ մակարդակն է, այստեղ արդեն գործ ունենք հետազոտող և վերապատրաստող ուսուցիչների հետ, որոնք կարող են նաև աջակցել մյուս ուսուցիչներին նրանց վերապատրաստման և նրանց աջակցության տարբերակները բոլորովին այլ են, դա կարող է լինել համաժողովների մասնակցություն, սեփական նաև հետազոտական աշխատանքների իրականացում, և իհարկե նրանց համար ավելի երկար ժամանակ է տրվում։ Այնպես որ այս գործընթացը, կարծում եմ, շատ ավելի արդյունավետ կլինի առաջին հերթին ուսուցիչներին։ Պիտի ասեմ նաև, որ վերապատրաստումը երաշխավորված կազմակերպություններն են իրականացնում, 24 կազմակերպություն է երաշխավորվել, մենք երաշխավորում ենք նաև դասընթացները, որտեղ կարող են լինել որակյալ դասընթացներ, որոնք ուղղակի ուսուցիչները նաև առցանց կարող են անցնել և դրանից հետո նաև կրեդիտներ հավաքել։ Եվ ինչը կարևոր է, վերապատրաստման արդյունքը գնահատվելու է կենտրոնացված, այսինքն անկախ նրանից, թե որ կազմակերպությունն է վերապատրաստում, արդյունքում գիտելիքները և հմտությունները գնահատվելու են կենտրոնացված եղանակով, որպեսզի նաև մենք կարողանանք ունենալ պատկերացում, թե ինչքանով են հաջող ուսուցիչները անցել այս գործընթացը։ Շատ լավ, շնորհակալ եմ Տիկին Անդրեասյան։ Մենք ըստեյության այս շաբաթ սեպտեմբերի 1-ին ենք մտնում, և նաև կուզենայի իմանալ, թե ինչպես ենք մենք, ինչքանով ենք պատրաստ նոր ուսումնական տարվա մեկնարկին, և այդ առումով ինչ տեղեկություն կարող եք հաղորդել։ Կարծում եմ, որ այս տարի մեզ համար իհարկե նույնպես լինելու է բարդ, որովհետև նոր չափորոշչի ներդրման գործընթացում ենք, և ևս 4 դասարաններում նոր չափորոշիչը ներդրվելու է 3-րդ, 6-րդ, 8-րդ և 10-րդ դասարաններում, որոնք կգումարվեն նախորդ տարվա 3 դասարաններին, արդեն 7 դասարաններում 12 դասարաններից կաշխատենք նոր չափորոշչով, սակայն այս տարի արդեն, քանի որ նախորդ տարվա փորձը կա, կարծում եմ, որ մեր դպրոցներին ավելի
հեշտ կլինի սա իրականացնելը, և մենք էլ ակտիվ աշխատանքի պրոցեսում ենք։ Ամբողջությամբ իրականացվել է նոր դասագրքերի տպագրության գործընթացը, և կարծում եմ, որ այս տարի ի տարբերություն նախորդ տարվա մենք նաև ժամանակային որևէ ձգձգում չենք ունենա և կկարողանանք ժամանակին, արդեն իսկ դասագրքերի մեծ մասը դպրոցներում են, մնացած մասերը կհասնեն միջև այս շաբաթվա վերջ և սեպտեմբերի հենց առաջին օրվանից ամբողջական փաթեթով երեխաները կկարողանան իրենց դասապրոցեսն իրականացնել։ Մնացած բոլոր աշխատանքները նախապատրաստական նույնպես իրականացվել են, կարծում եմ, որ այս իմաստով ուսումնական տարին հաջող սկսելու որևէ խոչընդոտ չունենք, պարոն վարչապետ։